Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը։ Շարունակվում է թուրք-ադրբեջանական բախումը։ Նախիջևանի Մաքսատանը բախում է տեղի ունեցել թուրքերի եւ ադրբեջանցիների միջև սպառնալիքներ են հնչել, եղել է ծեծ ու ջարդ, մի խոսքով թուրք-ադրբեջանական հարաբերությունները, որոնք փայլում էին միջև պատերազմը եւ դրա ընթացքում, այսօր այդ հարաբերությունները ոչնչացված են։ Եվ դեռ մի բան էլ գնում է բախում թուրքերի եւ ադրբեջանցիների միջև այս վատագույն շրջանում, երբ Թուրքիան կործանված է, Ադրբեջանը չի կարողանում բանակցությունները վարել իր օգտին, չնայած նրան, որ Ադրբեջանի օգուտը արդեն իսկ կա եւ շարունակել նոր օգուտներ փնտրել Լեռնային Ղարաբաղի բանակցություններում, դա նշանակում է ստեղծել նոր պատերազմային իրավիճակ եւ թույլ տալ Հայաստանին, որ Հայաստանը հետագայում ունենա պատերազմի ռեալ պատճառներ, որը նաեւ աջակցություն կունենա աշխարհի կողմից։ Ադրբեջանցները Նախիջևանի Մաքսատանը արգելել են թուրքերին մուտք գործել Նախիջևան ժամկետն անց փաստաթղթերով։ Թուրքերը ադրբեջանցներին ասել են, որ իրենք Եվրոպա չեն գնում, իրենք գալիս են եղբայրական Ադրբեջան, եւ պետք է ադրբեջանցները ընդառաջեն իրենց, քանի որ թուրքերը միշտ իրենց ընդառաջել են։ Ադրբեջանցները վռնդում են դուրս թուրքերին եւ հորդորում են այլևս նման պահվածքով չներկայանալ Մաքսատում։ Թուրքերը սկսում են բարձր աղմուկ բարձրացնել եւ մնացած թուրքերի եւ ադրբեջանցների միջև սկսում է վեճ նույն պատճառով եւ ազգամիչյան բախումների է տանում այս ամեն ինչը։ Իհարկե, սրանք մի օր մեկը մյուսին սպանելու է, որովհետեւ շատ գաղտնիքներ կան թուրքերի եւ ադրբեջանցների միջև, նույնը Լեռնային Ղարաբաղը, որ Թուրքիան Ադրբեջանին օգնեց Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունները տանել հաջողության, իսկ Ադրբեջանին այսօր օգնող Թուրքիան այլևս չի ցանկանում օգնել։ Դեռ մի բան էլ կարող է վնաս հասցնել Ադրբեջանին։ Բանակցություններում պարզ դարձավ մեկ բան, որ Թուրքիան այլևս Ադրբեջանի կողքին չէ։ Ինչպես Ռուսաստանի Դաշնությունը այլևս շատ կոշտ է վերաբերվում Ադրբեջանին, նախ եւ առաջ պաշտոնական հայտարարություններ անում են, օգտագործելով Լեռնային Ղարաբաղի հանրապետություն բառակապակցությունը, որը նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը առանձին հանրապետություն է։ Սրանով կարելի է նաեւ եզրակացնել, որ Ռուսաստանի Դաշնությունը ունեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը կամ կարգավիճակը, ինչը որ չէր ընդունում Ադրբեջանը եւ ասում է, որ այն պետությունները, որոնք Լեռնային Ղարաբաղի հանրապետություն կօգտագործեն այդ տարածքների մասին խոսելիս, այդ պետությունները Ադրբեջանի թշնամիներն են։ Սա Ալիևի խոսքերն է ի պատասխան Ռուսաստանի Դաշնությանը, բայց ռուսական կողմը շարունակում է հարվածներ հասցնել Ադրբեջանին եւ ինչ են ուզում անել ռուսները վերջապես։ Ռուսները բանակցությունները վարում են այնպես, որ Լեռնային Ղարաբաղի այս տարածքները, որտեղ տեղակայվել են ռուսական զորքեր, այդ տարածքները հավիտյան մնա Ռուսաստանի Դաշնության վերահսկողության տակ, եւ սա է Ռուսաստանի միակ նպատակը, որ այդ տարածքները պահի իր ձեռքում, եւ այդ տարածքները այլևս չի լինելու հայկական զինված ուժերի վերահսկողության ներքո, ոչ էլ առավել եւս ադրբեջանական կամ թուրքական։ Թուրքիան իր ձեռքը քաշեց Ադրբեջանի վրայից, եւ ռուսական կողմը բավականին ուժեղ ապտակներ հասցրեց մեկը մյուս ետևից։ Հիմա էլ ասում են, որ Ադրբեջանը պարտավոր է մինչև վերջին գերին ու պահվող անձը, անգամ եթե դատապարտված է այդ անձը, վերադարձնել Հայաստանի Հանրապետությանը։ Ադրբեջանը պարտավոր է, միայն ասում են ու վերջ, բայց հույս ունենք, որ գործողություններ կսկսվեն այդ ուղությամբ եւ մարդիկ կաշխատեն, որպեսզի բոլոր գերիները վերադարձվեն Հայաստանի Հանրապետությանը, իսկ մենք սիրով սպասում ենք թուրք-ադրբեջանական հաջորդ բախումներին եւ հույս ունենք այդ բախումները արդեն կտեղափոխվեն պետական մակարդակի դաշտ և կդառնա թուրք-ադրբեջանական հարաբերությունների փլուզման պատճառ։ Եվ այսպես ուշադրություն սկսվել է ռուս-ադրբեջանական բախում։ Ռուսաստանի Դաշնության պաշտոնական կայքը, որը ներկայացնում է պետությանը, հայտարարություն էր տարածել Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, եւ այնտեղ շեշտվել էր Լեռնային Ղարաբաղը հենց այսպես՝ Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Ինչին ի պատասխան Ալիևը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետություն հասկացողություն, գոյություն չունի եւ ինքը դեմ է այդ բառակապակցությունը արտահայտողներին։ Փաստացի շեշտում է
Ռուսաստանի Դաշնությանը։ Իսկ ռուսները շեշտում են, որ Լեռնային Ղարաբաղը արդեն իսկ ունի իր հանրապետություն, ունի իր տարածքները, ունի իր ժողովուրդը, ու ռուսները արձանագրում են նաև մի բան, որ Լեռնային Ղարաբաղ իրենք պարտավոր են պաշտպանել ադրբեջանական ահաբեկչությունից։ Եվ այսպես, Լեռնային Ղարաբաղը ուներ Ադրբեջանի տալու 7 շրջան, տվեց եւ պրծավ ամեն ինչ։ Վերջ, բայց կա նաև մեկ բայց, Շուշին, ինչու տվեցինք, որ բանակցության մեջ է եղել Շուշիի հանձնումը Ադրբեջանի։ Ոչ մի։ Նոյեմբերին ինչու չստորագրվեց նաև մեկ կետք, որը կվերաբերվեր Շուշին, այսինքն Շուշին վերադարձվում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդին եւ ռուսական կողմի վերահսկողության ներքո մնում է այդ ժողովրդի ձեռքում, եւ Լեռնային Ղարաբաղ ունենում է հստակ կարգավիճակ։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը համաձայնություն կտա նաև նրան, որ ռուսական զորքերի վերահսկողության տակ իրենք միշտ մնան ու ապրեն, իրենք միշտ մնան ու ապրեն այդ կարգավիճակում։ Ռուսաստանը պատասխանում է այս ամենի ինչի՝ Լեռնային Ղարաբաղը անջատելով Ադրբեջանից եւ շեշտելով, որ այն հանրապետություն է, Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Ինչքան էլ որ ադրբեջանցները սրանից նեղվեն, չուզենան այս փաստը ընդունել, միևնույն է դա փաստը եւ մնալու է այդպես միշտ։ Տեղի է ունենում հետեւյալ իրավիճակը։ Հիմա Ադրբեջանի հետ բանակցությունները գնում են այն փուլում, որ Լեռնային Ղարաբաղի մնացած տարածքները այլևս Ադրբեջանը պետք է մոռանա, եւ դա այդպես է, եւ բոլոր քարտեզները պետք է այլևս ոչնչանան, որտեղ որ Լեռնային Ղարաբաղը երևում է որպես Ադրբեջանի մաս։ Պետք է նոր քարտեզագրում լինի, եւ Լեռնային Ղարաբաղի մնացած տարածքները ռուսական վերահսկողության ներքո մնան Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Լեռնային Ղարաբաղը պետք է միշտ կապի մեջ լինի Հայաստանի Հանրապետության հետ, Լաչինի միջանցքով, եւ դա չի նշանակում, որ այդ միջանցքի փոխարեն Հայաստանը պետք է Ադրբեջանի տա միջանցք։ Միջանցք նշանակում է, որ ադրբեջանցին Հայաստանի տարածքով ուղևորվի դեպի Նախիջևան, այդ տարածքը, այդ ճանապարհը լինի ադրբեջանցունը հավերժ, եւ այն վերահսկվի ռուսական զորքերի կողմից, այդ ճանապարհը երբեք չօգտագործվի հայկական կողմից, այսինքն դու հող ես տալիս Ադրբեջանին Հայաստանի տարածքով, որպեսզի այդ տարածքը օգտագործեն ադրբեջանցները որպես ճանապարհ ու ուղևորվեն։ Դու երբեք չես կարող վերահսկել այդ ճանապարհի որևէ հատված, եւ չես կարող ստուգել, թե ադրբեջանցները այդ ճանապարհով ինչ են տեղափոխում։ Ադրբեջանցների ցանկությունը էս է, եւ սրա համար Ալիևը միանշանակ գնալու է մինչև վերջ։ Ինչ է պետք ունենալ? Հզոր դիվանագիտություն, ունենալ աշխատող մարդիկ, ունենալ երկրի ուժեղ ղեկավար, որը կկարողանա այս ամեն ինչը բերել նորմալ կարգավորման։ Ադրբեջանի այդ խնդիրների կարգավորումը միանշանակ լինող գործ է, ոչինչ չի լինում միայն այն դեպքում, երբ աշխատանքներ չի տարվում։ Ասում են Ադրբեջանը հաղթած է եւ այլն ինչ թելադրի պետք է անենք, նման բան չկա։ Հայաստանի կողքին կա Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստան, եւ այս դեպքում Հայաստանը ունի ասելիք, միայն պետք է խելացի մոտենա գործին։ Չեն ասում Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է որոշի իր կարգավիճակը եւ նստեն տեղներում։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին այդ դեպքում ոչ ոք չի լսի, եթե նրանց շահերը պաշտպանող չլինի։ Այս դեպքում դուք պետք է գնաք ու աշխատեք։